Ինչ եք մտածում, Հայաստանը ժողովրդավար երկիր է, թե ոչ? Էդի ժողովրդավարությունը Հայաստանը իրար հակադիր են։ Ինչու են հակադիր? Որովհետև չկա, ժողովրդավարություն չկա, ոն դրա համար էլ հակադիր են։ Կծում ասֆալտին վայր են ու նման ծեծում են միլիցեքը, այդե ժողովրդավարությունը որտեղ է։ Իշխանության դեմ մի բան խոսում ես, կարող եմ 3 տարի դատեն, բայց որ իշխանությունն հանդիմության կամ ժողովրդի վրա ինչ ասես կարում, ինչ գործեր ասես սարքում, ծեծում, թքում, իրանց ոչ մի բան չկա, պատի, դաժե մի հատ նկատողություն չկա, այդեր ժողովրդավարությունը որն է։ Լավ, ինչքան ենք հանդուրժելու ոչ ժողովրդավար իշխանությանը։ Ինչքան ենք հանդուրժելու, մինչև այն մասսան, որ զոմբիացել այս իշխանության ձեռը, մինչև դա հետ չգա, չհասկանա այդ մասսան, ինչ ա կատարում Հայաստանում, ու չմիանա այս մյուսներին, որ դեմը կառնան, դուրս գան, թե չէ 50 հոգի օրինակի համար եմ ասում, դուրս է գալի, 50-ը դուրս չի գալի, 50 հոգու դեմ 600 հատ միլիցիա բերում լցում։ Իսկ ինչ եք մտածում, միգուցե հենց ոստիկանների բռնությունն է, որ թույլ չի տալի, որ մարդիկ փողոց դուրս գան, իրենց բողոքը արտահայտեն։ Ոստիկանապետ, ներքին գործեր, ԱԱՑ, նրանք ոչ մեկ իրանց գլխից ձեր չեն քաշել, որ առանց Նիկոլի հրահանգի ինչ-որ մի քայլ անեն։ Ինչ կատարում է Հանրապետությունում, դա երկրի գլխի հրամանն է, ուրիշ ոչ մեկի։ Ինչ եք մտածում, Հայաստանը ժողովրդավար երկիր է։ Հայաստանը ժողովրդավարական երկիր չէ, որպես հարցումների շնորհիվ պարզել եմ, ուղղակի իշխանությունը կատարում է իրանք իրանց մտածել այդպես, այսինքն ինչ ցանկանում են իրանք են հարցնում, երբեք եթե ժողովրդավարական լիներ, իրանք գնային ժողովրդից կհարցնեին ինչ կցանկանակ, մեծամասնության կարծիք հաշվի կառնեին, ինչը դուր է գալիս, դեռ չենք հասել այն էտապին, որ ժողովրդավարական երկիր ենք մենք ձևավորվել։ Իսկ ինչ եք մտածում, հենց ոչ ժողովրդավարություն է, վախն է, որ մարդիկ դուրս չեն գալիս փողոց։ Հիասթափությունն է մարդկանց, որովհետև դեռ չեմ վստահում, նախկինների եւ ներկաների տարբերությունն է, միջև տարբերությունն է, որ չեն գտել դեռ հայրենասեր ինչ-որ մեկի, որ կարողանան իրենց հետևից գնան ու նոր գաղափարներ, իսկական գաղափարներ, հայրենասիրական գաղափարների հետևից գնան։ Իսկ թումա հենց այդ է, էլի մեր հայ ազգի այդ դրդապատճանները, որ չեն կարողանում ինչ-որ դուրս գան ոտքի։ Մի օր կգա վերջը, մի օր կլցվի այդ բաժակը ու դուրս կգան իսկ թումա ոտքի, մի օր գալու է այդ օրը, մի օր ամեն ինչի վերջն է գալու է իսկ թումա։ Չարի վերջն է գալու, միշտ այդ հեքիաթի բանը կա էլի, որ չարի վերջը մի օր գալու է, մի օր բոլորը պատասխան են տալու իրանց լավ եւ վատ արարքների համար։ Եթե մեր ազգի մի որոշ մասը, ազգը ոչ թե ամբողջ, այլ ազգը, եթե ոտքի կանգնի, եթե մտածի իր երեխաների ապագայի մասին, եթե մտածի իր սահմանների անվտանգության մասին, դուրս կգա։ Իմ կարծիքով ես ճիշտ ասած շատ մեծ կարծիք ունեմ մեր Հայաստանի մասին, բայց ներկապահին չէի ասի, որ ժողովրդական է, մի քիչ ամեն ինչ մի տեսակ ամեն ինչ փոխվել այս վերջի տարիների ընթացքում, չէի ասի, որ ժողովրդական է ճիշտ ասած։ Ինչ որ չափով հա, չեմ կարծում, որ ամբողջովին, ինձ թվում էր սկզբում շատ ավելին էր, քան հիմա, չգիտեմ ինչի, հիմա ավելի պակասել է և հավատս, և սպասելիքներս։ Ինչ է կարծում, Հայաստանը ժողովրդավար երկիր է։ Իհարկե ոչ։ Իսկ եթե Հայաստանը ժողովրդավար երկիր չէ և հետևաբար, այսինքն իշխանությունները ժողովրդավար չեն, ճիշտ է։ Դե ոնց ուզում եք ընդունեք, էլի։ Չէ,
իշխանությունը պետք է փոխվի լրը։ Ուրիշ ոչինչ։ Ոչ լրը։ Հայաստանը ժողովրդավար երկիր է։ Իհարկե ոչ։ Եթե դատական նացիաները բոլորը իր կամքով են շարժվում, եւ այս երիտասարդը, որը 44-օրյա պատերազմի օրոք առաջորդից մինչև վերջի օրը ծառայել է, այս քաջ տղուն են ձերպակալ, բռնել են, ծեծել են, ինչի համար, ինքը ճիշտ բան ասել։ Սրանք թուրքա հպատակներ են բոլորը, ով չի իմանում, սա գաղտնիք չի։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։